Հիմնական ինտրիգը դեռ պահպանվում է, խոսքը Պուտին-Պորոշենկո երկկողմ տետատետ հանդիպման մասին է, կկայանա այն այսօր թե ոչ։ Մամուլն արդեն արձանագրել է, որ գագաթնաժողովի մեկնարկի ժամանակ Վլադիմիր Պուտինն ու Պյոտր Պորոշենկոն միմյանց ձեռք են սեղմել։ Արդեն կարող ենք ասել, որ կայացել է Եվրասիական միություն, Եվրամիություն, Ուկրաինա եռակողմ հանդիպումը, եւ այս ձևաչափով նման հանդիպում առաջին անգամ է անցկացվել։ Հետաքրքիր է, որ եթե Պուտինը Մինսկում խոսել է, թե ինչ վնասներ է կրելու Ռուսաստանի տնտեսությունը, եթե Ուկրաինան վավերացնի Եվրամիության հետ ասոցացման մասին պայմանագիրը, Ռուսաստանի նախագահի փոխանցմամբ խոսքը 100 միլիարդ ռուբլու մասին է։ Միլիարդների վնաս է կրելու նաև Ուկրաինայի տնտեսությունը Պուտինի փոխանցմամբ։ Ու եթե Պուտինը մանրամասն խոսել է վնասների մասին, ապա նրա դաշնակիցները Նազարբաևն ու Լուկաշենկոն իրենց օգնությունն ու միջնորդությունն են առաջարկել ուկրաինական ճգնաժամի կարգավորման հարցում։ Մասնավորապես Բելարուսի նախագահն արդեն հայտարարել է, որ Մինսկը կարող է, այսպես ասեմ, միջնորդական հարթակ լինել ուկրաինական ճգնաժամը կարգավորելու հարցում։ Իրավիճակը պետք է շտկել, ոչ ոքու այս պատերազմը պետք չէ, ասել է Լուկաշենկոն։ Նազարբաևն էլ իր հերթին հայտարարել է, որ Մաքսային միությունն էլ պետք է մարդասիրական օգնություն ցուցաբերի Ուկրաինայի արևելքի բնակչությանը, ու որ Եվրասիական միություն, Եվրամիություն գագաթնաժողովները պետք է պարբերաբար անցկացնել։ Եվ բնականաբար առաջարկել է հաջորդ նման գագաթնաժողովն անցկացնել Ղազախստանում։ Հայտարարություն է արել նաև Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով հանձնակատար Քեթրին Էշտոնը, նա նույնպես մասնակցում է եռակողմ այս հանդիպմանը։ Էշտոնն ասել է, որ Ուկրաինայի հարցում Եվրամիության դիրքորոշումն անփոփոխ է, Բրյուսելը նախկինի պես աջակցում է ուկրաինացիների ընտրության իրավունքը եւ Էշտոնը հավելել է, որ Ուկրաինան պետք է լավ հարաբերություններ ունենա ինչպես Եվրամիության, այնպես էլ իր հարևանների հետ։ Հիմա Պորոշենկոյի հայտարարությունների մասին Сегодня в Минске, безусловно, решается судьба мира и судьба Европы. Այսօր Մինսկում որոշվում է Եվրոպայի ճակատագիրը, ասել է Ուկրաինայի նախագահը եւ Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի նախագահներին եւ Եվրամիության լիդերներին կոչ է արել ընդունել Դոնբասում իրավիճակը կարգավորելու վերաբերյալ իր ծրագիրը։ Ծրագրի դետալները հայտնի չեն։ Պորոշենկոն նաեւ հայտարարել է, որ պատրաստ է քննարկել խաղաղ կարգավորման ցանկացած առաջարկ։ Հիշեցնեմ, ավելի վաղ Մինսկի հանդիպման նախօրեին նա ասել էր, որ Մինսկ է գնում խաղաղության համաձայնագրի համար։